Անդրադառնում եմ սպորտին եւ մեր մարզադաշտին Սպարտակ։ Բազմաթիվ մեր հայրենակիցներ դիմում են անհանգիստ եւ չգիտեմ լուծումը որն ա լինելու, բայց ես ուզում եմ ազգային ժողովում բարձրաձայնեմ, որ կառավարությունը իր ուշադրության կենտրոնում պահի այն փաստը, որ սպորտային Fast Sport հեռուստաալիքը շուկան դաշտը մաքրելով բոլոր ֆուտբոլ, այլ մարզաձևեր ցուցադրող տեղական, արտասահմանյան ալիքներից, դարձավ մենաշնորհային հեռուստաընկերություն եւ այսօր հայտարարում են, որ փակվում են։ Այսինքն մի ընթացք մտան, ինչ որ խաղ խաղացին եւ այսպես որոշեցին, որ կարելի է փակվել։ Ես չգիտեմ այս հարցին ինչ լուծում պետք է տալ, բայց այսպեսի անլուրջ մոտեցում չի կարելի թույլ տալ ամբողջ ժողովրդի եւ հատկապես մարզասերների նկատմամբ։ Եվ ինչպես երևի մենք վերաբերվում ենք մեր մարզական գույքին, պատմությանը, այդպես էլ այդ ներդրողը կարող է վարվել մեզ հետ։ Ես ուզում եմ հիմա, որովհետև մի հարց կարելի է տալ, հարցնում եմ, ինչ է լինելու Սպարտակ մարզադաշտի ճակատագիրը։ Իհարկե կարող են ասել, որ մենք, չգիտեմ, դատարանը այս որոշումը կայացրեց, այն որոշումը կայացրեց, բայց դատարանի կասկածալի որոշումներով սնանկ, արդեն ես մամուլից հասկացա, որ սնանկ ճանաչված ընկերությունը չի կարող վերցնել եւ ավերել մեր պատմությունը, այսինքն Հայաստանի ամենահին ֆուտբոլի դաշտը։ Ինչ ենք անելու Սպարտակ մարզադաշտը փրկելու եւ պահելու համար։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համաձայնեք տիկին նախարար, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, ես ձեզ շատ կոնկրետ կպատասխանեմ, շատ կոնկրետ օրինակով։ Հենց այս շաբաթ նախարարական կոմիտեում ընդգրկված է մի հարց, որը մեզ շատ պարզ ցույց է տալիս, ինչպես ենք մենք նման խնդիրները լուծելու, երբ որ դրանք հասնեն լուծման այդ կետին։ Մենք այս շաբաթ քննարկելու ենք մի նախագիծ, որով Վանաձորում գտնվող կարևորագույն մարզական համալիրը, որը նույնպես եղել է Հայաստան մարզական միության տիրույթում, հետ է գալիս պետության դաշտ։ Եվ դա արվում է հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ այն լուծումները, որոնք իրավական եւ օրենսդրական տեսանկյունից հնարավոր է եղել կիրառել։ Եվ հաջորդ քայլում արդեն, երբ որ Վանաձորի մարզահամալիրը, որը կրկնօրինակն է ըստ էության Երևանում գտնվող Դինամո մարզահամալիրի, արդեն կլինի պետության դաշտում եւ մենք կկարողանանք նաեւ քննարկել ինչ ծրագրեր պետք է իրականացնենք, որպեսզի մարզական այդ ենթակառուցվածքը ծառայի իր նպատակին, որն է սպորտին։ Եվ այստեղ արդեն հնարավոր է թե պետության կողմից, թե մասնավորի ներգրավմամբ տարբեր ծրագրերի իրականացում։ Եվ կարծում եմ, որ Վանաձորում դրա հնարավորությունները շատ են, որովհետև գիտեք նաև, որ հենց այս պահին նաև Վանաձորի ստադիոնի վերակառուցման գործընթացում ենք UEFA-ի ստանդարտներին համապատասխան։ Մեր նպատակադրումը եւ մեր մոտեցումը չի փոխվում։ Սպարտակ ստադիոնի պարագայում էլ, որտեղ իրավական գործընթացներ են ընթանում եւ այս պահին մենք սահմանափակված ենք այդ գործընթացներով, այն պահին, երբ որ հնարավոր կլինի արդեն ենթակառուցվածքի հետ կապված որևէ աշխատանք անել, պատասխանը միանշանակ է, այդ աշխատանքը ուղղված է լինելու սպորտին, սպորտային ենթակառուցվածքների զարգացմանը։ Ու պետք է ասեմ, որ սա մի բան է, որը մենք անում ենք ոչ թե պահպանելու միայն պատմությունը, ինչը կարևոր է Սպարտակի պարագայում, եւ նույնիսկ կան մասնագիտական կարծիքներ, որ այստեղ կարող են նույնիսկ հուշարձանի կարգավիճակ տրվել, սակայն դրանք մասնագիտական կարծիքներ են եւ իրենց քննարկմամբ պիտի գնանք։ Մենք դա անում ենք հաշվի առնելով այսօրվա մեր սպորտի խնդիրները եւ այսօր սպորտի զարգացման տեսլականը։ Մենք չենք կարող մեր երկրում սպորտ զարգացնել, եթե մենք չունենք համապատասխան ենթակառուցվածքներ։ Իսկ այսօր շատ տեղերում մենք օբյեկտիվորեն սահմանափակված ենք։ Լողի մասին ենք խոսում, լողավազանների կրիտիկական պակաս ունենք եւ այդ իմաստով կարծում եմ նաեւ, որ այլ պատասխան ուղղակի չի կարող լինել, մարզական բոլոր ենթակառուցվածքները պետք է բերվեն պատշաճ տեսքի եւ ծառայեցվեն իրենց նպատակին։ Պետություն մասնավոր համագործակցությամբ, որը մեր ամենացանկալի ձևաչափն է։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ես ուղղակի շատ կարևոր բան ասացիք Վանաձորի մարզադաշտի օրինակով։ Ես ուզում եմ մենք հասկանանք, որ ես Սպարտակ մարզադաշտը պահում ենք, այո, եւ որպես մեր պատմություն, որպես առաջին մարզադաշտ Երևանի, բայց նաեւ ես ուզում եմ, որ իրոք այդ լինի ակտիվ սպորտային գոտի։ Այսինքն մենք մի կողմ չքաշվենք, որովհետև դա անդադ խոսում ենք, ասում ենք Երևանի օդը վատնա, էսա, այնա, բայց ունենալ քաղաքի կենտրոնում այդպիսի նվեր, մարզադաշտ ու թողնել, կարծում եմ շատ կոպիտ սխալ կլինի եւ ճիշտ չի լինի։ Երբ որ ասեցիք բերենք պատշաճ վիճակի, ես կարծում եմ նաեւ պետք է ուշադրություն դարձնել երևի այս պահին միակ միջազգային խաղեր ընդունող հանրապետական մարզադաշտին, հատկապես երբ որ գալիս ենք Չարենց փողոցով եւ նայում ենք մարզադաշտին, շատ տխուր տեսարան է եւ հուսով եմ արագ այդ տեսարանը կվերացվի։ Լավ կլինի հստակեցնեք կոնկրետ որ տեսարանի որ հատվածի վերաբերյալ էր ձեր դիտարկումը, հարցեր կան, որ քաղաքապետարանի տիրույթում են, հարցեր կան, որ եթե լողավազանին եք հղում հարևանությամբ, այդտեղ շատ ավելի լուրջ եւ բազմաշերտ խնդիրներ ունենք լուծելու։ Միանշանակ, պարոն Նազարյան, այլ բան չի կարող լինել, սպորտը, կներեք, պատմամշակութային ժառանգություն չի։ Սպորտը առաջին հերթին միջավայր է, որտեղ մեր երեխաները, մեր մարզիկները պիտի մարզվեն, առողջ ապրելակերպն ու ֆիզիկական առողջ ակտիվությունը պիտի մեր հանրային վարքականոնը լինի, ինչպես սահմանված է մեր բոլոր ռազմավարություններով, եւ կարծում եմ, որ այդ տրամաբանությամբ են մոտենում բոլոր ենթակառուցվածքներին։ Իսկ այն, որ դա մեկ օրում տեղի ունեցող աշխատանք չի եւ հատկապես երբ որ կան իրավական խնդիրներ, ժամանակ է պահանջվում լուծումների համար, միևնույն ժամանակ հետեւողականությունը կա եւ երբ որ կլինի հնարավորություն, այդ աշխատանքը կիրականացվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ագնեսա Խամոյան, նախապատրաստվի Լիլիթ Գալստյանը։